Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, դուք դիտում եք Ամեկոսի Postscriptum հաղորդաշարը եւ իմ զրուցակիցն է քաղաքագետ Լևոն Շիրինյանը, շնորհակալություն պարոն Շիրինյան։ Մի քիչ հերվից սկսենք, մենք հապկի մասին ենք խոսելու, բայց վերջերս ես կարդացի ձեր հոդվածը Հանտինգտոնի վարկածի վերաբերյալ, հա։ Բաժանարար գծերի մասին է ի վերջո, հա։ Այդ բաժանարար գծերը նրա այդ գիտնականի գծած այսօր հենց այդպես էլ գործում են, ասենք west and rest, չգիտեմ, եւ այլն, հա։ Եթե բացարձակ չի, հարաբերականորեն անշուշտ այդպես էլ կա, չէ՞։ Չինաստան իրենց հարազատ չի արևմուտքի մասին։ Ռուսները ինձ թվում է այդ սխալվեցին այդ եվրասիական հայեցակարգը շրջանառության մեջ տնելով։ Իրենք ուզեցին պաշտպանվել, բայց դրանով արևմուտքից ավելի հեռացան։ Այդ պարզ է ինչի համար արեցին, ուզեցին ռուսական ուժային բևեռը վերականգնել, ինչպես ցարի ժամանակ էր եվրոպական համանվագի մեջ, բայց ժամանակները երևի փոխվել էին, իրենք այդ բաժանարար գծերի մեջ կամուրջները չթողեցին։ Ռուսաստանը պետք է Եվրոպայի հետ մի բևեռ լիներ։ Մի բևեռ լիներ կամ մտերիմ լիներ, ոչ անտագոնիստական։ Ինձ թվում է իրենք անտագոնիզմի կողմ կնացին։ Այստեղ նաև, այսպես ասենք, եթե թույլ կտրվի, Հանտինգտոնի առաջարկած կուտը գերան, որ շատ ավելի տարբեր քաղաքակրթություններ են, ճիշտ իսկ մոտ էլ մոտավես նման բան կա, իրենք գնացին դրա, բայց իրենք մի քիչ բան ունեն, Դանիլևսկին ժամանակին այդ մշակութային քաղաքակրթական տարբերությունների մասին տաղանդավոր աշխատանք է գրել, 19-րդ դարի երկրորդ կեսերն են։ Այսինք սրանց մոտ ինձ թվում է տակտիկական իմաստով լավ ամբռնում է չեղան, բայց որ Հանտինգտոնը ճիշտ է, կարծում եմ երևում է դա։ Հիմա ռուսները ասում են բազմաբևեռ աշխարհ, հա։ Աշխարհը իսկապես բազմաբևեռ է, թե միաբևեռ է։ Եվ այդ բազմաբևեռում ռուսը կա, թե չկա։ Հիմա եթե Շտայնմայերին լսենք, ասում է մի շրջան է, ոչ միաբևեռություն կա, ոչ էլ բազմաբևեռություն կա, Գերմանիայի մասին է խոսքը, բայց այստեղ պիտի իմանանք, որ ասողը գերմանացի է։ Ես տվում է անցում է աշխարհագարքի իմաստով, Միացյալ Նահանգների ռեսուրսի հազար մի պատճառով եւ Չինաստանի բարձրացումով դա թուլացնում են միաբևեռանություն, անցում է դեպի բազմաբևեռանություն եւ ակնհայտ է, որ ռուսները եվրոպական համանվագի ուղղությամբ են գնում, որտեղ իրենք ունեն իրենց բազգաթորը եվրոպական բոլոր պետությունների հետ հավասար մի քիչ էլ ուժեղ։ Հիմա ռուսական նոր քաղաքական ղեկավարությունը, որը կարող եմ ասել նացիոնալիստ է դիտարկումով, մշակութային որոշակի հենք է ստեղծել, թեկուզ քաղաքական իմաստով, եւ ձգտում է բազմաբևեռայնություն, այսինքն սեղանի շուրջ հավասար իրավունքով։ Բայց արևմուտքը մի բան գիտի, որ ռուսը եթե հավասար իրավունքով սեղան վերադարձավ, կարող է գերիշխանության ձգտի եւ փորձելու են թույլ չտան։ Այստեղ նաեւ մեր խնդիրներ աշխարհ հետ հարաբերվելու։ Եվ ըստ ձեզ ես ճիշտ հասկացա, որ ՀԱՊԿ-ը, չգիտեմ, ԵՏՄ-ն եւ այլն, դրանք անհաջող նախագծեր են։ Ռուսական նախագծեր են, այսինքն մի կենտրոնի նախագծ է, այսպես ասենք, էլի, եթե ՆԱՏՕ-ն բոլորի ցանկությունով էր, Եվրոմիությունը հիմնական ժողովրդների ցանկությունով էր կամ պետությունները եվրոպական չէ, սա ռուսական կենտրոնի նախաձեռնությունն է, մոդելը արևմտյան է, գործադրումը ռուսական, որտեղ ոչ դա է դրա համար երևի թե ոչ էլ նա ռուսական նախագիծ է։ Իհարկե այստեղ երկու մարդ կա, որ գործիչ Լուկաշենկո կոչվածը եւ Նազարբայև կոչվածը, սրանց համար չափազանց ձեռնտու է այս տարբերակունն ունենալ, որ ես այդ ասեմ, որովհետև նրանց լեգիտիմությունը անձնիշխանության մեջ ինստիտուցիոնալ չի, կամ ինստիտուցիոնալ լեգիտիմությունը անձնային իշխանության մեջ է պարունակում, սրանք Պուտինի նմանությամբ, Պուտինի նմանությամբ, էլի։ Եվ այստեղ ռուսական հզորությունը այս երեքին միավորում է, որտեղ ինձ համար ծաղր է հնչում բոլոր ռուսական ընդդումները, որ ասում են, սա նախաձեռնել են Նազարբայևը, Նազարբայևը այդ կրթություն ուներ, որ այդ կամ բանի մանր տվել են, ասել է, օգտագործել են եւ ստեղծել են։ Մենք էլ բարձ է այստեղ ինչի համար, մենք այդ դեպքում Հանտինգտոնի ասած այդ բաժանարար գծերի կամ ճեղքերի արանքում ենք աշխարհակաղակական իմաստով, եւ մենք ուզենք չուզենք այս կամ այն կերպ պետք է կարողանանք եւ համակերպենք եւ հակադրվենք, երկուսն էլ կա, որպեսզի կարողանանք մենք պահենք։
վիճակը։ Պուտինը ուզում է, հա, որ լինի նոր Յալտա, այսինքն նոր կոնֆերանս, որտեղ նա Ստալինի նման կնստի, ուրեմն Ամերիկայի հերոնացածների հետ եւ կասի այս այդպես գցենք այնպես։ Բայց ինքը մի քիչ մոռանում է, որ Յալտայի ժամանակ սովետական միլիոնանոց զորքը կանգնած էր ամբողջ Եվրոպայի կեսում։ Հիմա Ռուսաստանի զորքը այնտեղ կա, թե՞ չկա։ Միջուկային զենքը կա, որի վրա է սխալվում, ես թվում է։ Միջուկային պոտենցիալ հասկանալ կերպ կա, բայց Ռագոզինի վերջին խոստովանությունը կա, երկրորդ բանը, որն ասում է, այդուհանդերձ արևմուտքը մեր պոտենցիալը կարող է 90%-ով վեց ժամվա կարծեմ ընթացքում շարքից դուրս բերել։ Այսինքն իրենք երևի այսպես ասեմ, ավանտյուրիզմը սովորաբար վիճակ է առաջացնում, որ խաղի տեսք է տրվում, հզորության ցուցադրություն կա։ Այս վիճակը ինձ թվում է կշարունակվի մինչև Դիկին Քլինթոնը կդառնա նախակա և Ռուսաստանի դեմ կկիրառվեն նոր պատժամիջոցներ, աշխատելու են նրա մշակութային տնտեսական պոտենցիալը քամել կամ ցույց տալ այնպես, ինչպես կա, որտեղ իրենք ուրճացնում են այդ բոլորը, ուրճացնում են նաև Հայաստանում շատ անգամ այդ բաները, ինչ որ 5-րդ չարասյուն կա եւ այն, ուրեմն այս վիճակը, հետո կքամեն նաև ռուսական կիդրոնը քամելու են։ Այդ դուք հասկացում եք, որ Քլինտոնն է դառնալու։ 100%-ով չեմ հասկացում։ Այսինքն վստահաբար Քլինտոնն է դառնալու։ Եվ ես կարծում եմ, որ հայությունը պետք է քվեարկի Քլինտոնի օգտին։ Ես Ամերիկա հայերի հետ խոսում եմ, ասում են ցեղասպանության հարցով Քլինտոնը կխափի, Թրամփը ընդհանրապես ցեղասպանության մասին ոչ մի բան չի ասի։ Այդ դեպքում եկեք ոչ մեկին չքվեարկեք։ Կարծում եմ, որ հայությունը այս հարցը պետք է կողքի դնի, որ դրանից որևէ մեկը ինչ էլ խոստանա, չի անելու հայության հարցում։ Այդքան հասկացել եք։ Այդ մեկ, երկրորդը, դեմոկրատական կուսակցությունը հայկական հարցում շատ ավելի ջերմ ու մոտիկ է եղել, միշտ իր բոլոր վայրի վերումներով, նաև Վիլսոնը հիշել։ Այո, նաև սկսած ավանդույթ ունի։ Ահա։ Նա նաև միջին խավի կուսակցություն է եւ այլն։ Հիմա այս բոլորը դնենք կողքի, մեզ համար կարևոր է այսօր Ռուսաստանի հզորության, որը կայսերական ընդարձակման նպատակ ունի, սահմանափակումը։ Մենք դա անել չենք կարող, Պակիստանն էլ չի կարող, Միացյալ Նահանգները դա կարող են անել, դրա համար հայությունը կամք պետք է դրսևորի և քվեարկի պարտադիր կերպով Դիկին Քլինթոնի օգտին, ինչու՞, Ռուսաստանը մեր մոտ իր դիմաց պետք է տեսնի անկախացող, գուցե Դաշինքի իրենց հետ ձգտող, բայց կազմակերպած հայության։ Այնպես ինչպես քարորիա պատերազմը նա տեսավ հայ զինվորին, որը մինչև վերջ իր հայրենիքի համար կկռվի։ Այս պարագայում Ռուսաստանի կարծում եմ, որ քաղաքական ղեկավարության հարգանքը եւ այլն կպարսանա դեպի եւ մեզ քայլ կլնի։ Ես կասկած այս հարցում չունեմ։ Դրա համար հայությունը վերջի վերջով պետք է մտածի զգացմունքից դուրս քաղաքական և գեոպոլիտիկական հաշվարկներով, ոչ թե այդպես հին հեքիաթներով, էլի բարեկամություն բան, այդպեսի բան չկա, բայց ռուսներին խիստ անհրաժեշտ է Սփյուռքի դրական վերաբերմունքը եւ հայկական լոբի դեպի Ռուսաստան։ Դե 3 միլիոն հայությունը Ռուսաստանում չափազանց դրական է Պուտինի նկատմամբ։ Ես ռուսահայություն նկատի չունեմ։ Ես նկատի ունեմ լոբիստական կառույցները Ստրասբուրգում, Փարիզում, Լոնդոնում եւ Վաշինգտոնում եւ մնացած մտավորական շերտը։ Իսկ ռուսահայությունը որպես կանոն փորձել է, չեմ ուզում վիրավորացնել, ուրեմն Հայաստանն օգտագործել հայկական հարցը իր դիրքերը Կրեմլի առջև ուժեղացնելու համար, որը կարծեմ շնորհակալ գործ չի։ Դա տեսնում ենք։ Միշտ մարդկանց։ Էմիսարների հա միջոցով, բարձ։ Երևանում ստորագրված փաստաթղթերի, հա, վերաբերալ։ Մի փաստաթուղթ, որը ահաբեկչության, ահաբեկչական կազմակերպությունների ցուցակ, հա, այսպես ասած, որը էականորեն տարբերվում է ամերիկյան ցուցակից, այսպես ասած։ Հակառակն է, հակառակն է։ Հիմա դա մեզ, ոչ էլ տաջիկներին, ոչ էլ Լուկաշենկոին, ոչ էլ Նազարբայովին, ինչի վրա։ Դա վերաբերում է Ռուսաստանի քաղաքականությանը Սիրիայում։ Մենք այդ մնացած 5 երկրները ինչու են ստորագրում ռուսների դեմ տված թղթի տակ։ Դե երևի բոլորն էլ գիտեն, մենք էլ որ տանիմաստ բան իրենց համար, որ ռուսներին չներացնելու համար է։ Բայց ես մի բան ասեմ, էլի սրա մեջ, դրա չկենտրոնանալով, ստորն ակնհայտ է հարցը։ Այնտեղ կա նաև գունավոր հեղափոխությունների մասին դրույթը, որը խիստ անհրաժեշտ է եւ ուղղված է Հայաստանի պետական շահերի դեմ։ Նրանք ցանկացած բարակայում, ցանկացած ընդվզում մեր երկիրը, այսպես ասենք, հա,
տնտեսական ու քաղաքական օլիգարխիայից ազատագրելու հարցը կարող է ներկայացնել որպես ուրեմն այդպիսի գործողություն, գունավոր հեղափոխություն եւ միջոցներ ձեր կառնեն։ Սրան մենք պետք է չգնանք ընդառաջ, որտեղ մենք այս պարզապես բոլորը չես խառնակ ժամանակներում երկուսի բախման վիճակով, երբ աշխարհը կարծես թե գնում է նոր կարիբյան ճգնաժամի, մենք պարտավոր ենք մեր երկրի ամբողջականություն եւ ներքին հանգստությունը պահելու, եւ այստեղ օտար միջամտությունը առաջին հերթին ռուսական պիտի բացառենք, որպեսզի ապրենք։ Մենք ստորագրում ենք ռուսների դեմ տված թղթի տակ, իսկ էստոնիան չի ստորագրում գերմանացիների դեմ տված թղթի տակ։ Նրանք էլ են անում, բայց այնտեղ որտեղ դեմոկրատական պրոցեդուրան հաշվի առնվում այս կամ այն չափով, դրա համար էլ ուրեմն բան կա, այդ տարբերությունն է։ Եվ երկրորդ առաջը, որ ասենք չկա Գերմանիայի բացակ տիրապետության եւ նրա շահին ծառայեցնելու խնդիր, մեզ մոտ կա, մենք դա տեսնում ենք Արցախյան ճակատում, դրա համար տարբեր է վիճակը, բայց մենք այստեղ առիթով օգտվելով ասել, որ նախ լավ պիտի հասկանանք, մշակենք եւ հետեւականորեն բազմավեկտոր քաղաքականություն իրականացնենք, ինչը որ ուրեմն կոմպլեմենտարիզմի անունը ունի, իհարկե առաջնահերթություններ ես այս մարդկանցից չեմ, որ ասեմ պետք չի, հապկնել է պետք, ինչ-որ չապով, ետամանել է պետք, ինչ-որ չապով, եւ ուրեմն, եւ նաեւ նման բաներ, բայց դա պիտի լինի կոմպլեմենտարության շրջանակներում, եւ մեր ծախողումները չկապել միշտ ուրեմն հապկի հետ, ետամայի հետ, եւ այլն, եւ այլն, դրան զուգահեռ մի բան որ վտանգ որ արդեն կա, ակնհայտ կերպով ադրբեջանական եւ թուրքական կողմը խաղում է հայ-ռուսական հակասությունների սրման ուրեմն թելի վրա, սա պիտի հասկանալ եւ չափավոր ձեւով գնալ առաջ այնքան, որքանով դա չի ծառայի նրանց շահերի, նրանք դա տակացնում են շատ ակնհայտ։ Լուկաշենկոն, հա, սովորաբար տենց բնավորությունն է տրտընջալու, հա, նա տրտընջում է, որ ռուսները լավ չեն ինտեգրում մեզ հետ, չգիտեմ, մեզ գծում են եւ այլն, այս անգամ նա տրտընջած հետեւյալ թեմայով, ՆԱՏՕ-ն եւ մնացած միջազգային կառույցները, Երևանում նա ասաց դա, մեզ չեն ճանաչում, հապկին չեն ճանաչում, մենք եթե ստիպենք, որ նրանք մեզ ճանաչեն, դա ինքն է ասում, թե Պուտինն է ասում։ Պուտինն է ասում, բայց դե արևմուտքում ցույց տվում է, կա տկետ մարդ չկա, այլ ինչով են, կա մի փաստարկ, միջուկային զենքն է, ուրիշ որևէ փաստարկ չունեն, մանավանդ Բելարուսիան ինչով կարող է ուրեմն ստիպել Հայաստանը, այդ ծերացած Ղազախստանը եւ նախագահ ինչով է Եվրոպա, Տաջիկստանը, դրանք չեն էլ մտածում երևի այդ մասին, դեսա այսպեսի բան ունի էլի, ես ինչ նկատել եմ ուրեմն Լուկաշենկոյի վարքագծի մեջ, իր մասնակցությունը, դիրքը, կոլխոզի նախագահ լինելը, ուրեմն այդ բնավորությունը մեջ դաստիարակել է Ռայկոմի քարտուղարից անտա չատ փոկել, կամ հակառակ խոսելով, երբ որ պետք է, կամ ուրեմն համընդհաց խոսելով, ես թվում է այս վարքագծը սերմնացու, դե հիշում եք ոնց էր, չէ, ուրեմն նախագահ երբեք առաջի քարտուղարին դեմ չգնալ, բայց անգյուններում անտա քննադատել, իսկ քվեարկության ժամանակ նրա օգտին քվեարկել, այս վարքագիծը դարձել է տակտիկայի հարց իր համար։ Լավ, Պուտինը ասում է, մենք պետք է ստիպենք ՆԱՏՕ-ին, որ մեզ ճանաչի, ի՞նչ է անելու դրա համար։ Շանտաժ առաջը հոգեբանական գրոհ է, ինձ այդպես է թվում, հիմա հոգեբանական գրոհի վիճակում, որովհետև Ռուսաստանը ղրիմից եւ դրանից առաջ անընդհատ հարցակողական վիճակի մեջ է, եւ հիմա շատ լավ է, որ տեմպը պահվի շանտաժի վիճակը, հոգեբանական եւ այլն, բայց դե արևմուտքը երևի գնահատականներ ունի տնտեսական հզորության, տեխնոլոգիաների ոլորտի փոփոխություններ եւ այլն վերաբերյալ, եւ պատահական չի, որ արևմուտքը շրջանառության մեջ է դրել շատ վտանգավոր թեզիս ռուսների համար, գուցե եւ նաեւ դա մեզ էլ վտանգի, ուրեմն տեղեկատվական տեխնոլոգիաները եւ այլն վերաբերյալ պատժամիջոցներ, դա արդեն կառավարման համակարգի կործանում է նշանակում, էլի ինչ որ է, նրանք ամերիկացիները չափավորի դա խոսում են հիմա կիբերհարցակումների, շատ ուժեղ կիբերհարցակումների մասին, այստեղ ուժերը իմ կարծիքով հավասար չեն, ցրցակ հավասար չեն, նույնիսկ ես չեմ կարող բնդել, նոր եմ բացահայտել, որ Ռուսաստանի կենտրոնական բանկը միջազգային ռեզերվային
այդ վալուտային ֆոնդի ընդհանրության տակ է, այսինքն ֆինանսական համակարգն էլ իրենց չի, ինչպես որ մեզ մոտ շատ-շատ բաներ մերը չեն, այսինքն նրանք այդ բանը կանեն և ամերի մուտքը երևի ռուսներին կուտ տվեց, էլի թույլ տվի ասվել, որ դրանք որի թե ամերիկայի ընտրությունները կիբերարձակումներով կարգավորում են և այլն և այլն, հիմա նոր սկսել են խոսել հակահարձակման մասին, դրան այստեղ նաև սահմանափակելու են հնարավորությունները։ Հապկը և ԵՏՄ-ն արդյոք չեն ունենա ԱՊՀ-ի ճակատագիրը, այսինքն մի ակումբ, որտեղ հավաքվում են, խոսում են, չգիտեմ, և 90-ական թվականներին ես վստահ եմ, որ մեր ղեկավարությունը գիտեր Հայաստանը, որ պետք է մնալ, բայց ոչ մի առանձնապես հույսներ չկապել, դա է, հա? Ինձ թվում է նույնն է, բայց ես ԵՏՄ-ի հարցով այդքան բան չեմ վստահ չեմ, որ ճիշտ ենք վարվում, մենք չօգտագործեցինք այն հնարավորությունները, որ դա տալիս է, այսպես ասեմ էլի, այդ հարթակները ինչ առավելագույն հնարավորություն տալիս են, պետք է օգտագործել, հիմա կփլվի, թող փլվի, մենք չպտի ոչ նախաձեռնենք դրա կործանումը, ոչ էլ դե մեր ուժը չի, որ կենթանի պահենք, իսկ օգուտ ստանալ և վնասից խուսափելու քաղաքականություն կարող ենք վարել, բայց այստեղ մի բան կա, որ Հայաստանի քաղաքական դասակարգը կարող է ժողովրդի շփոթման մեջ գցել, ցանկացած ձախողված ղեկավար իր քաղաքական ձախողումը կարող է ուրեմն ներկայացնել ՀԱՊԿ-ի և ԵՏՄ-ի այդ բոլոր դժվարություններով և դժբախտություններով, կարող են ասենք չեն կարել, չեն մաքսիմումը ստացել ԵՏՄ-ից, ասեն դու այնտեղ ինչ կա, որ ինչ անեին և նման բաներ, միշտ աշխատավարձ ստացողների հսկայական քանակ կա, բանակ կա, սրանք պետք է ստուգվի, օրինակ ես հույս ունեմ, որ նոր վարչապետը, որը շատ լավ հավանաբար մեզ շատ ավելի լավ գիտի, և այդ բլեֆները կջոկի։ Այսինքն ինչա ՀԱՊԿ-ն է մեզ ստիպում, որ մեր մոտ կոռուպցիա լինի կամ մենաշնորհ։ Չէ, օգտվել, հա, ինչու լավ չենք օգտվում եղած վիճակից, ես դա նկատում, օրինակ տնտեսականից կարող ենք շատ ավելի լավ օգտվել, ինչ է, հումք է տանել, վերել և այլն, բայց ակնհայտ է, չէ, մաքսայինի հետ կա, ես որ մի խոսքով էլի, ես հարցերում պիտի Հայաստանում թույլ չտալ ոչ մեկին, որ պետության հաշվին ժողովրդի տեն բլեֆներով զբաղվի, ես էի ասածը։ Շնորհակալություն։ Իմ զրուցակիցներ քաղաքագետ Լևոն Շիրինյանը, մենք կհանդիպենք չորեքշաբթի օրը, ստեսցեք։